Christus image me vaites avore nos potas nos mezzo, ad audiam zoe vaceta, sur vocem irromantum, oh.
մեր տիրոջ խաղաղությունն ենք հայցում Հարաստված աղոտքով աշխարհին և ձեր կյանքին, սիրելի բարեպաշտ զավակներ մեր իմիացիալ նահանգս։ Կրկին օրհնում ու հանձնարարում ենք ձեզ, հաստատուն մնացեք իտեր, նրանով գիտենք ինչ զրահակնել չարին հանդիման, ինչ վահան պարզել ստին ընդեմ, նրանով կենթանի է մեր հոգին և առատաբուխ ակունք է կենթանության, ճշմարտությամբ ու խաղաղությամբ բարեբեր։